ոչ թե հույս ունեմ։ Խորհրդարանում լիագումար նիստի ժամանակ 44 Դու էլի ուշադիր չես։ Դուք ասում եք, որ ուղարկել եք Ամենակարևոր ձեռքբերումը դա զեկույց ունենալն է։ Նպատակը ո՞րն էր, զեկույց ունենալը։ Մնացած իրավական այս բաները դրանք քննարկման նյութ են, բայց ունենալով զեկույց, որովհետև զեկույցը եթե չլիներ, առաջի բաժին ի՞նչն է գնացել։ Ոչ Զեկույցը։ մեկ տեղյակ չեղավ զեկույցում ինչ է Չի լսում ինձ։ Հիմա բոլոր հնարավորությունները կան, թույլտվություն ունեցող ցանկացած անձ, նաև լրագրող, եթե ունի գաղտնիության թույլտվություն, կարողանա օգտվել իրենց, բայց խնդիրը դրա մեջ չէ։ Լրագրողը ինչպես պետք է Այո, գաղտնիության մենք ուզում ենք, որպեսզի Վաղը ժամը 1 անց քեզ կգաս իմ մոտ, ես քեզ կբացատրեմ։ Կբացատրեմ հաստատ։ Հիմա ես բայց ես չգիտեմ դա այդ ոնց են գնում, որովհետև կանոնակարգ օրենքի պահանջը հստակ էր։ Եթե կա զեկույց, զեկույց ուղարկում ազգային ժողովի նախագահին եւ ազգային ժողովի նախագահը որոշում է իր հաջորդ կանգառը։ Հիմա ազգային ժողովի նախագահը այդ որոշումը կայացրել է եւ ուղարկել է գաղտնի մաս։ Դա էլ է նորմալ, ինքը գտնվում է գաղտնի մասում։ Այ հետո գաղտնի մասից ոնց պետքա դա հանրային ընկալման մեջ իր ճանապարհը անցնի։ Այդ է խնդիրը, որտեղ այնտեղ ես մտածում եի բաց մաս, փակ մաս, բայց դա լիագումար նիստի քննարկմանը, որտեղ ես հարցերին կպատասխանեի, կգտնեինք այդ լուծումները։ Հիմա ես կարևոր բաներ եմ էլի ասում։ Ասեք, լավ։ Ամենակարևորը զեկույցն է, որը գտնվում է գաղտնի մասում։ Ես ուրախ եմ, որ երրորդ մեծ նախագիծն է, որ իմ գլխավորությամբ տեղի է ունեցել։ Դա մարտի 1-ի փաստավակ խմբի զեկույցներն են, դա քառօրյա պատերազմի զեկույցն է, 44-օրյա պատերազմի զեկույցը։ Ես կարծում եմ, այն խմբերը, որ ես ղեկավարել եմ, նրանք թողել են մնայուն արժեքներ, փաստարկների հավաքագրում, որը որ մեծ արժեք է իրանից ներկայացնում դասեր քաղելու առումով։ Մարտի 1-ը, փառք Աստծո, ՄԻԵԴ-ի որոշման միջոցով հնարավոր եղավ վստահաբար ասել, որ մարտի 1-ը բացահայտվեց։ Պարոն Քոչարյան, բաց Եվ սպասում եմ հաջորդ թիվ։ Հիմա խոսքը գնում էր հոկտեմբերի 27-ի հետ կապված, 27-ի մասին այստեղ բազմաթիվ հարցադրումներ եղավ, ձեր գործընկերները իմ կողմից շատ հարգված, մի քիչ այլ անկյունից էին մոտենում, ես կարողացա բացատրեմ, որ իմ դժգոհությունը ոչ թե որևէ մի անձից է, իմ դժգոհությունը այն կառույցից է, որը պետքա վերահսկեր այս բացահայտման ամբողջ գործընթացը, որովհետև ես շատ լավ գիտեմ, որ մեր ձեռքում կա պարոն Ջհանգիրյանի կողմից իրականացված քննչական խմբի բավականին լուրջ նյութեր, որը հիմքը հանդիսանալու հոկտեմբերի 28-ի բացահայտման, եւ իմ դժգոհությունը դրա մեջ է։ Եւ եթե մենք դա չենք նայում, ես գիտեմ, որ ներկայիս գործող խումբը շատ լավ ծանոթացել է, ծանոթանում է եւ գիտի բարդությունները եւ ինչքան հասկանում եմ, չի կարա գոնե այսպես փորձագիտական շփումներ ունենա պարոն Ջհանգիրյանի եւ քննչական խմբի մյուս անդամների հետ։ Ասեմ ձեզ, ես էլ շատ լավ ընկերներ եմ ունեցել, նաեւ կորցրել ենք այդտեղ քննչական խմբում, օրինակ Կարման Եղվանի հայրը, որ այդ խմբի շատ լավ քննիչ է եղել, մահացել է, բայց նաեւ հիշողություններ կան, որը արձանագրված է։ Բացահայտման համար բոլոր հիմքերը կան։ Ոնց որ մարտի 1-ը, տես 17.5 տարի հետո իր ճանապարհը գտավ։ Բոլոր ճանապարհները, եթե անկեղծ դրված են որևէ փաստարկված նյութի մեջ, նա անպայման շուտ թե ուշ իր արդյունքը տալու է։ Տիկին Բախշյան ասում էր վերաբացված գործը ինչու Ես Տիկին Բախշյանի հետ, եթե նկատեցիք, Տիկին Բախշյանի հետ ես զրույց ունեցա եւ նաև իմ պատկերացումները կիսվեցի։ Նաև եթե նկատեցիք, տարեկան զեկույցի ընթացքում ես բավականին փաստարկված մեջբերումներ եմ արել կոնկրետ նախորդ քրեական գործում Ջհանգիրյանի խմբի կողմից իրացված մարդկանց եւ նրանց այսօրվա անհայտացման, հա, խնդիր բաների հետ կապված, ուր Ալիք Հարությունյանը։ Պարոն Քոչարյան, Հանգիստ, մի րոպե, ուր Ուզունյանը, դատավորը, ով արագացրեց այս պրոցեսը, այնպես սեկտը բացվեց, հա, Ալիկը այդպես ելավ առանց որևէ մեղադրանքի գնաց։ Ուր Աղվան Գառնիկիչը, գլխավոր դատախազը, իր ձեռքով է բոլոր այս բաները, գլխավոր մեղադրող ինքն է եղել։ Այն էլ ողջ առողջ պտտվում է թանկարժեք մեքենաներով, ինչպես։ Ես երբ որ ամեն անգամ Սարյան փողոցով գնում եմ եւ վերջերս էլ ֆակտորում, երբ որ հարցազրույց է տալի, ժամանակ կար եւ պատուհանից նայում էի իր շքեղ առանձնատներից մեկը եւ բազմահարկ շենքի այն հատվածը, որ ինքը ծակել մտել էր, որպեսզի սպորտով էլ զբաղվի, ես հարց առաջանում, դատախազության դռները պաչելուց ինչ զգացմունքներ ուներ։ Հասկանում եք, ստեղ է խնդիրները, մարդիկ կան, եւ պետքա այդ հարցերը ոչ միայն ուղղել, այլ նաեւ իրանք պիտի կարողանան այս ծանր հարցերի պատասխանները տալ։ Իսկ ի՞նչ կաշկանդվածություն դատախազությունը, որովհետեւ ասում եք հնարավոր է բացահայտել։ Ոչ մի։ Այն ապրումները, որ ունենք, ասենք ես, հիմա երբ որ ես վազքով գնացի Եռաբլուր, որտեղ այսօր բյուջեի քննարկում էր եւ որպես կանոն ամեն տարի բյուջեն համընկնում է հոկտեմբերի 27-ի օրվա հետ։ Հետո վազքով գնացի Կարեն Սերոբիչի գերեզման, հետո վազքով եկա այստեղ։ 27-ի խորհուրդը, դուք, ես չգիտեմ, դուք այն սերունդն եք, որ դրա ամբողջ բանը չեք ունեցել զգում, թե ինչ արժեցավ մեր պետության համար։ Եւ չբացահայտված լինելը ինչ է արժենում մեր երկրի համար։ Տեսեք, այս տարի էլ էլի նույն հարցն էր գալի։ Ինչ կլիներ, եթե հոկտեմբերի 27 չլիներ։ Շատ լավ կլիներ, եթե չլիներ։ Բայց նաև հոկտեմբերի 27-ի բացահայտումը մեզ հնարավորություն է տալի առաջ շարժվելու։ Ես էլի մեջբերում կանեմ Մեծն Մաթևոսյանի խոսքերից։ Հոկտեմբերի 27-ը պետքա բացահայտված լիներ հոկտեմբերի 28-ին։ Այ մենք դա չկարողացանք, որտեվ բազմաթիվ խնդիրներ կան իրավական համակարգում եւ նրա մեջ ծառայող մարդկանց անտարբերության մեջ, որը չի տալի հնարավորություն գնալ այդ ճանապարհով եւ կարեւորությունից ելնելով օր առաջ հոգի դնել եւ հասնել այդ բացահայտման, ունենալով այսքան մեծ հնարավորություն։ Պարոն Քոչարյան, այս ցուցակը ձեզ ծանոթ է, այստեղ նաև ձեր անունն է։ Այո, այո, այդտեղ էլի անուններ կան, ինչ եք զարմանում։ Ինչ ցուցակ է դա։ Ցուցակը ով որ տվել է ձեզ։ Մի հատ կանչեք Ռոբերտ Քոչարյան, ասեք, ցուցակը ով է քեզ տվել։ Դուք չեք տվել։ Ոչ։ Իսկ ձեր անունով գրեց։ Թող Ռոբերտ Քոչարյանն ասի, իրենք այսքան տարի ինչի չեն բացահայտել, ցույց ինչ ցուցակ է, բայց չէ որ այս ցուցակը մեկ այլ բան էլ կարող է լինել։ Երկիրը գտնվում էր կոլապսի մեջ, եւ շատ հնարավոր է ցուցակը, որ կազմվել է, այդ կազմողները նպատակ ունեին կանխել հետագա զարգացումները, բա բանակը ինչ էր շրջափակել քաղաքը։ Ձեզ թվում էր Նայիրի Հունյանյանը, մենք մտածել են մարդիկ, որ կարող է այս խումբը չբավարարվեր դրանով։ Այդ ցուցակը այդ կարմիր գույներով ցույց տուր մի հատ էլ։ Դու որ թերթն ես։ Տրիբյունը եմ։ Տրիբյուն, խնդրում եմ Տրիբյունի տեսանկյունից նաև գնահատես, որ այս ցուցակի մեջ նաև հարցեր կան, որ պիտի ուղղվի Ռոբերտ Քոչարյանին։ Այո, ես եղել եմ այդ սենյակ, մտել եմ, որտեղ այս ցուցակը ներկայացվել է Ռոբերտ Քոչարյանին, բայց ես չեմ էլ իմացել, որ իմ անունը դեղ կա։ Կներես, այդպես է եղել իրականությունը։ Հիմա ես շատ խոսվեց, ինչքան ուզում են խոսեն, բայց եթե այդ ցուցակը այդքան կարևոր էր, 20 տարուց ավել գուցե իրանք իշխանություն էին։ Այդ ցուցակով ինչի մեջ չեն հարցաքննել։ Հարցը չէ առաջանում։ Ընկեր Ռոբերտ Սեթրակովիչը, այդ ցուցակը որ սրտի մոտ պահում էր, այդ պահում էր որ օրվա համար, որ տրիբյունը հանի այ կարմիր գրած, բա բացահայտեք եւ գրողին, եւ նպատակները, նպատակները խիստ կարող կարծում եմ պետական են եղել։ Ուրիշ։ Ինչպես դուք չեք իմացել, պարոն Քոչարյան, ձեզ Ես ամեն ինչ գիտեմ ձեր մասին, բայց այդ ցուցակի մասին չեմ իմացել։ Տվել փոխնախարար։ Լսի, ես ավելի բարձր պաշտոններ եմ, դու խաբար ես։ Ես այլ բան եմ ասում, ասում եմ ինչպես կարային առանց ձեր իմանալու ձեր անունը գրեին այդ ցուցակում։ Շատ հանգիստ։ Շատ հանգիստ, ինչ կա։ Հիմա եթե ես քո անունը գրեմ, չգիտեմ, տիեզերագնացների ցուցակում, վատ բան կլինի։ Չէ։ Ուրիշ։ Պարոն Քոչարյան, քիչ առաջ տիկին Ես չեմ ուզում։ Հայտարարեց, որ օրվա իշխանությունը տեղյակ է եղել սպասվող ահաբեկչության մասին որ եւ նշեց անունը այս սպասվող որ կար, հիմա Ոչ, ոչ, այդ օրը 1999 թվականի գործող իշխանությունից ով էր որ օրվա իշխանությունը տեղյակ է եղել սպասվող ահաբեկչության մասին։ Հա, հիմա ես ձեզ մի բան էլ ասեմ։ Դուք մոռանում եք ես ինչ պաշտոն ես զբաղեցնում այն ժամանակ, ասա։ Փոխնախարար չէ։ Ոչ, ավելի բարձր ես, ինչ ես ասում։ Այդքանն էլ չես ճշտել։ Ոչ։ Դե ասեք։ Ես չեմ ասելու, լրագրող ես գնա ճշտի։ Ես եղել եմ վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականը անվտանգության բոլոր մարմինների եւ կադրային քաղաքականության հարցում։ Դա սովորական խորհրդական չէ, լավ չպատկերացրիր։ Կիսում եք տեսակետը, պարոն Քոչարյան, ասեմ ձեզ։ Իշխանությունը տեղյակ է եղել եւ Օրվա իշխանությունը, եթե նկատի ունեք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանությունը, ես կարող եմ ասել, որ քննության ընթացքում պարզվեց ազգային անվտանգության ծառայության որոշ դրվագներ, որը վարում էր քննիչներից մեկը, եւ այդ քննիչի նկատմամբ Աղվան Հովսեփյանը քրեական գործ հարուցեց։ Դա լավագույն մեր քննիչներից մեկն էր։ Անուն հիմա չտամ, որպեսզի այդ մարդու կյանքը չուտեք, բայց այդ մարդը կա եւ այդ մարդը, այդ քննիչը, երբ որ մոտեցավ անվտանգության մարմիններում, հատկապես Ալիկ Հարությունյանին հոգեմետ դեղ տալու գիշերվա դրվագին, այդտեղ սկսվեց այ խառնաշփոթ։ Ուզում ասեմ, բանը հոկտեմբերի 28-ի բացահայտման համար բոլոր պայմանները այսօր էլ առկա են։ Շատերը մահացան անհասկանալի, ուրեմն բանով, բժիշկը, Մովսիսյանը, եւ էլի էլեկտրիկ էլեկտրահարվեց, քեռին կախվեց, քեռին, որը գիտեք ինչ ճանապարհ է անցել։ Քեռին ուրեմն եղել է սկաուտ, հետո Դաշնակցություն եւ կախվում է։ Դա չի լինում։ Պարոն Քոչարյան, նաև տեսակետ կա, քանի հոկտեմբերի 27-ը չի բացահայտվել։ Հոկտեմբերի 27-ը չի կարա չբացահայտվի։ Գլխին կախված է նոր հոկտեմբերի 27-ի։ Ճիշտ, շատ շատ աքսիոմատիկ, շատ աքսիոմատիկ, ճիշտ բաներ եք ասում։ Դրա համար երբ որ Մեծն Մաթեոսյան ասում էր 27-ը պետք է բացահայտվի 28-ին, դրա մեջ շատ մեծ իմաստ կար։ Այո, պետք է բացահայտվի, եւ այս տարի էլ եթե չի բացահայտվում, էլի մեր ակնկալիքները մնում են հեռվում, բայց երբ որ ես ասում եմ, որ գլխավոր դատախազությունը ունի անելիք, թող չնեղանան որևէ մեկը, ոչ էլ դրա մեջ վատ բան տեսնեն։ Չնայած ոնց որ թե մենակ Ժողովուրդ թերթն էր վատ բան տեսել, մեկ էլ Տրիբյունը։ Ցուցակը լավ կարմիր գույնով, կարաս կապտացնես, այդ ցուցակը մի կոպիկ արժեք չունի։ Շնորհակալություն։ Լրագրողը չի կարմրացել, այդպես տարածում։ Ինչքան ես սիրում դու մտնես խոսակցության մեջ։ Բա ինչ եք թիրախավորել։ Տիկին Խաչյան, ես քեզ եմ թիրախավորել։ Գործընկեր, բայց ում եմ թիրախավորել։ Չէ, դու շատ գեղեցիկ աղջիկ ես եւ նոր ես ճանապարհ հարթում քո լրագրողական աշխատանքի համար։ Ես քեզ պարզապես նաեւ տողատակերում մեծ խորհուրդ տվեցի։ Շնորհակալ եմ։ Պարոն Քոչարյան, Արե Ռուզան բաց մաս ունի զեկույցը, որտեղ ազգային ժողով գրավոր հարցին ուղղակի խնդրել եմ ինձ տրամադրել 44 Բաց մաս այս պահին չունի, որտեղ ես զեկույցը ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին, գրված է հուշ գաղտնի, բայց երբ որ ես լիագումար նիստում ելույթ կունենամ, կամ կունենայի, կամ կունենամ, եւ այնտեղ բնականաբար եզրակացությունը կարծում եմ մեր հասարակության եւ մեր բոլոր կառույցների համար շատ կարեւոր եզրահանգումները, որի տակ դրված են հսկայական փաստեր։ Այդ փաստերը հիմա մենք տեղափոխում ենք առաջի բաժին, որովհետեւ Մենք գանք այդ առաջին բաժնում ծանոթանանք Դուք ով եք։ Հա։ Ես ուրախ կլինեմ, որ ծանոթանաք, եթե ունեք թույլտվություն։ Ասեմ ձեզ, բաց հատվածը պետք է տարանջատվեր։ Եվ մի գաղտնիք էլ ասեմ, ես իմ ելույթը կազմել է երկու մասից՝ բաց եւ փակ։ Եվ բաց մասը, եթե ես կխոսեի, այդտեղ կներկայացնեի այն բոլոր 45 կետերը, որը եզրահանգման տեսքով ներկայացված է զեկույցի մեջ։ Նաև փակ մասում, որտեղ կան այնպիսի փաստեր, որը դեռ շատ տարիներ փակ կմնան, դա բնականաբար ոչ մեկի իրավասու չի դա բացել։ Ոնց որ ասենք շատ զեկույցներ տարբեր երկրներում, շատ լավ օրինակ կա, Քենեդու սպանությունը կարծեմ 40 թվին է բացվել։ Պարոն Քոչարյան, ինչու երեկ Նիկոլ Փաշինյանի հետ չէիք եկել Հովհաննավանք։ Բազմաթիվ պատգամավորներ, պաշտոնյաներ։ Բազմաթիվ անունները խնդրում եմ ասեք։ Գևորգ Պապոյանը, Ալխաս Ղազարյանը։ Արմեն Խաչատրյանը մեր բոլորի փոխարեն գնացել էր, ինչ վատ է։ Նորմալ Արմեն Խաչատրյանն էր ձեր մեղքերի փոխարեն, օրինակ, պատարագին։ Չէ, իմ մեղքերը ինձանից բացի ոչ մեկը չի կարող բան անի, հա, տնօրինի։ Շատ են դրանք։ Դրանք ես չեմ որոշում, ոչ էլ դուք։ Դուք կարող եք հնչեցնեք։ Նայած, դուք ձեր բոլոր հարցերին միշտ ստացել եք սպառիչ պատասխան, բայց դուք ցանկանում եք աջ անկյունից, ձախ անկյունից, տակից, վերից, չի ստացվի այդպես։ Այդպես, եթե թեման 27-ն է, եկեք խոսենք 27-ից։ Ինչու եկեղեցի չեմ գնացել, կարող է մյուս անգամ գնամ։ Վերջին հաշվով մի մոռացեք, որ ես եկեղեցու հետ նաև այնպիսի մի վայրկյան, ես որոշել եմ նաև հաշմանդամների մի խումբ էլ կազմակերպեմ դեպի Երուսաղեմ։ Դուք գիտեք ինչ քանի խմբեր եմ տարել ես։ Տեղյակ եք։ Բա հիմա էլ եմ տանելու։ Դա եկեղեցի չի, դա մեր սուրբ առաքելական եկեղեցու երեք թևերից մեկը չի, Պատրիարքությունը Երուսաղեմը։ Պարզապես Փաշինյանը կոչ էր արել, որ միանան իրեն։ Շատ լավ, ով որ կարողացել միացել էր, շատ լավ է։ Կասկածներ առաջացնում։ Ախ, դուք բոլորդ հավաքվեցիք, կասկածները արձանագրեցիք։ Հա, տենց հաշվառում եք արել, դուք ինչ իրավունք ունեք մտնեք մեր անձնական կյանք։ Նայեք, ով գնաց, ով չգնաց։ Լուրջ նկատել եք, կարող ես այնտեղ եմ եղել։ Ռուզաննա, մի կեղծիք ես, կարող է չեք տեսել, կարող ես կերպարանափոխված եմ։ Լուրջ ես ասում, այդքան հեշտ է ինձանից հարցազրույց վերցնել։ Դուք էլ եք դա կեղծ պատարագ համարում, քանի որ կարգալույծ եղած քահանան է իրականացրել։ Դուք շատ վատ հարց տվեցիք։ Երբ որ դուք եկեղեցու մեջ եք, այդ հարցերը պետք է չտաք։ Դուք եկեղեցի որ գնում եք, մասնակցում եք հաղորդակցման պրոցեսին, հա? Հաղորդություն ստանում եք, բան չեք այդ հարցը։